Տեղյակ եք, որ Քիմ Քարդաշյանը Հայաստանում է։ Պետականաբար։ Այո, տեղյակ եմ, բայց չեմ ուզում խոսել։ Այո։ Այո։ Չէ։ Այո։ Սիրում եք նրան։ Չէ։ Այո։ Ինչ որ յուղոտ մազերով աղջիկ էր անցնում։ Չէ։ Ոչ։ Այո։ Հա։ Չէ։ Ուրախ եք, որ նա Հայաստանում է, ինչ կարծիք ունեք։ Միևնույնն է։ Ոչ մի։ Հա։ Դուք։ Նույնն է, ոչ մի։ Իմ համար մեկ է։ Լավ։ Բայց չեմ նայած որ սիրում եմ, նեյտրալ։ Ոչ մի բան։ Դե որ եկել է լավ։ Հայրենասիրության դրսևորում երևի։ Իմ կարծիքով լավ է, որ եկել է Հայաստան, որովհետև շատ ամերիկացիներ նախ ցեղասպանության հարցով են ավելի ճանաչում ու Հայաստանը լավ PR են անում։ Ընդհանրապես իրենով չեմ հետաքրքրվում, կարծիք էլ չեմ կազմում։ Լավ էր, լավ է, որ գոնե մի ձևի արտահայտեց իր հայրենասեր լինել, բացի ազգանունը չփոխելուց, էլի, որովհետև բարքերով չեմ ասի, որ ինքը իրան հայի նման է պահել։